Սպասված տուն, 3 տասնամյակ անց նոր կյանքի սկիզբ։ 2020 թվականի հունիսի 1-ը գյումրեցի բազմաթիվ ընտանիքներ երկար կհիշեն։ Արտյոմն ու Մարիամն էլ այդ օրը վերջապես բացեցին երկար սպասված բնակարանի դուռը։ Նրանք ևս այն հազարավոր գյումրեցիներից էին, որոնց ընտանիքները անօթևան մնացին 1988-ի ավերիչ երկրաշարժի պատճառով։ Երիտասարդ զույգը ամուսնանալուց հետո ապրել է Վարձով բնակարանում, ապա չկարողանալով վճարել բնակարանի համար տեղափոխվել է բնակվելու ամուսնու ծնողների հետ, նրանց փոքրիկ տնակում։ Շատ ուրախ ենք ու գոհ շնորհակալ ենք Սամվել Կարապետյանից, Հովանավորից ու գոհ շնորհակալ ենք էլեկտրոցանցերից, իրանց այս ճիշտ բարեխիղճ քայլի համար։ 4 երեխա եւ 4 թոռ ունեցող տիկին Շողեկի ընտանիքն էլ 30 տարի ապրում էր տնակում։ Ազգային բարերարին երախտագիտությունս հայտնելու համար անգամ բառեր չեմ գտնում։ Ասում է բազմազավակ ընտանիքի տատիկն ու հավելում. նախկինում շատ տեղեր են դիմել, բայց արձագանք չի եղել։ Այս երեխեքն են 4 հատ անչափահաս, նորից էլի տնակում ոչ ջուր, ոչ գազ, կոմունալ ոչ մի հարմարանք։ Ու անսպասելի էս շատ լավ լուրը։ Այս անմխիթար պայմաններում ծնվեց ու մեծացավ մի քանի սերունդ։ Վերջապես տնակների դռները փակվեցին վերջնականապես։ Նրանց համար նոր դուռ էր բացել ազգային բարերար Սամվել Կարապետյանը։ Նրա նախաձեռնությամբ եւ աջակցությամբ տարբեր տարիների ընթացքում Գյումրիի 3 տասնյակից ավելի անօթևան ընտանիքի նվիրաբերվել են բնակարաններ։ Դրանք պարզապես անշարժ գույք չեն, այլ վերադարձված արժանապատվություն, անվտանգության զգացում, հավատ ապագայի նկատմամբ։ Ես էլի մեծացել եմ տնակում, 3 տարի է որ ապրել եմ։ Տղացիրա ու նորից ամուսնացել եմ, նորից եկա տղա։ Տարիների սպասումից հետո այս ընտանիքների կյանքում սկսվում է նոր փուլ, որտեղ արդեն չկան խոնավ պատեր ու կաթացող տանիքներ, ցրտից ու շոքից վախի ու տագնապի սպասում։ Այստեղ կա ջերմություն, լույս եւ վստահություն, որ վաղվա օրը ավելի ապահով է լինելու։ Սամվել Կարապետյանի այս քայլը հերթական վկայությունն է, որ բարեգործությունը կարող է փոխել մարդկանց ճակատագրերը ոչ թե խոսքով, այլ կոնկրետ գործով։